Ես կարծում եմ յուրաքանչյուր այ քաղաքացի դեսակերպի ես ինքս էլ բազմաթիվ անգամ կրկնել եմ, որ հարգապես այսօրվա գործնակիցները դրանք գործիքներ են։ Եվ կարծում եմ ինչ որ մի ժամանակ որոշակիորեն ավելի դրամաբանորեն կհասկանանք, թե ինչ կատարվեց և ովքեր կատարեց։ Իսկ ինչն է պատճառը, որ այդ գործիքների պատվիրատուին ձեր իշխանությունը չի բացահայտում։ Դա մեր իշխանությունը չի, հայ ժողովրդի իշխանությունն է։ Եվ բացի դրանից ասեմ հետևյալը. նման գործերի բացահայտման համար շատ մեծ զինանոց, որովհետև պիտի փնտրես աշխարհի տարբեր ծայրերում։ Ներևս որևէ մեկը չգիտենք, թե հարվածները որտեղից կամ որ երկրից եկավ։ Բասակեն, ասում են, մինչև այս իշխանությունը չփոխվի, չի բացահայտվի օկտոբերի 23-ը։ Գիտեք, խուլ առիթով ենք հավաքվել։ Նա տեսեք, այս իշխանությունը որ փոխվի, ովքեր են իշխանակում։ Բասակեն, ահաբեկչության դեմ պայքարը մեր երկրում ըստ ձեզ ինչպես է իրականացվում։ Ընդհանուր ահաբեկչությունների դեմ պայքարը մեր երկրում այդ շատ հետաքրքիր է։ Ընդհանուր աշխարհի մասշտաբով եթե նայենք, երևի թե Հայաստանի օազիսն է, որ դերևս վտանգների ձեռք է։ Իսկ ընդհանուր առմամբ բնական է, որ բարեփոխումը մեծ կարիք ունի Հայաստանը։ Երևի հենց դրան է միտված նաև համակարգային փոփոխությունները։ Մենք վարչապետ այդպես էլ չեկավ եռադրելու, այսինքն այլևս արդիական չէ այստեղ գալ այս օրերին, նաև Սերժ Սարգսյանը չեկավ։ Ես չեմ կարծում, որ կոնկրետ օր ու ժամ է դրված, թե ով երբ գա։ Իսկ Հանրապետության նախագահ գործողության մասին։ Իսկ վարչապետը սպասում էին վարչապետին։ Եկեք յուրաքանչյուրս մենք ենք մտածում, ժամը 5-ին, երկրին։ Տարիներ են եղել, որ ես էլ այժմ չեմ եղել։